Adobe Photoshop-ի 20 թվականի տարբերակում բարելավել են pattern-ների, gradient-ների, shape-երի և color-ների հետ աշխատելու վահանակները և ձևը։ Եկեք տեսնենք, թե ինչպիսի վահանակներ է օգտագործում այժմ Photoshop-ը pattern-ների, gradient-ների, color-ների և shape-երի համար։ Եթե մենք բացենք այդ վահանակները, ապա դուք կտեսնեք, որ նրանք նախ ունեն ընդհանուր ձև իրենց icon-ներում և այժմ այս բոլոր gradient-ները, ինչպես դուք տեսնում եք, տեղավորված են folder-ներում։ Եթե մենք այստեղ սեղմենք օրինակ control-ի վրա, ապա մենք փակենք բոլոր folder-ները։ Եթե մենք սեղմում ենք control-ը և սեղմում ենք այս folder-ներից որևէ մեկի վրա, ապա մեր մոտ բացվում է բոլոր այս gradient-ները, որը մենք կարող ենք տեսնել։ Այս gradient-ների դիտելու ձևերը մենք ինչպես օրինակ brush-երի վահանակում կարող ենք անել small, large, text only, միայն տեքստերով և large list, որտեղ մենք կարող ենք տեսնել այս list-ը։ Ստեղ նաև կարող ենք անել small list և ինչպես մեր սկզբում է small icon-ների, thumbnail-ների օգնությամբ։ Այս հրամաններում մենք ունենք show recent, որը ցույց է տալիս մեր օգտագործված gradient-ները, pattern-ները կամ գույները ցանկացած վահանակի համար։ Ստեղ մենք ունենք, թե ինչպիսի օրինակ gradient-ներ ցույց տան, radial gradient-ներ, թե reflected gradient-ները ցուցադրվի մեր վահանակում, և այստեղ մենք ունենք restore default gradients, որ եթե մենք սեղմում ենք, ապա մեր հիմնական gradient-ները հայտնվում են մեր վահանակում։ Ունենք նաև import gradient, որ դրսից կարող ենք import անենք, եթե ունենք այդ gradient-ի ֆայլը։ Ունենք export selected gradient, եթե մենք օրինակ select են կարևորը մի gradient, ապա այստեղից մենք կարող ենք իրան export անենք, որպեսզի օգտագործենք։ Եվ այստեղ ունենք legacy gradient, որը մեզ կծում է այս մեր gradient-ներին մեր Photoshop-ի անցյալ տարբերակների gradient-ները, որոնք կոչվում են legacy gradient-ներ և նրանք նույնպես գտնվում են folder-ներում։ Եթե մենք օրինակ անենք control click, ակա դուք կարող եք տեսնել այդ gradient-ները։ Ստեղ նաև ունենք new gradient preset և new gradient group։ Եթե մենք անում ենք new gradient preset, ապա մենք այստեղից կարող ենք այդ gradient-ը, որը ընտրված է, այստեղ ստեղծենք այդ preset-ը, և հետո տանք OK կամ այստեղից export անենք։ Այս icon-ները ներքևը թույլ են տալիս ստեղծել նոր folder-ներ, անվանենք նրան օրինակ new folder, և մենք ունենանք այդ folder-ը, ինչպես այստեղ մենք ունենք create new gradient, որը նույնպես բացում է այս վանակը, և մենք կարող ենք ստեղծել նոր gradient-ներ, հիշենք նրան, և ունենք delete, որտեղից կարող ենք delete անենք այս օրինակ ասենք մեր ստեղծված folder-ը։ Բացի դրանից այս gradient-ները մենք կարող ենք տեղափոխել ցանկացած այլ folder-ում, ինչպես նաև նույնպես մի folder-ը մենք կարող ենք տեղափոխել այլ folder-ի մեջ և ստեղծենք յենթա folder, որպեսզի մենք կարողանանք վերադասավորենք gradient-ները ըստ մեր ցանկությամբ։ Ինչպես ասացինք, այստեղից մենք կարող ենք անել restore default gradient, սեղմենք OK և մենք նորից կվերադառնանք մեր հին restore առած gradient-ներին։ Նույնը նաև մենք ունենք shape-երի հետ այս հրամանները, ունենք գույների հետ, որտեղ դուք տեսնում եք գույները բաշխված են ըստ նրանց գույնային հարմոնիկաների, pastel գույններ, dark գույններ, նույնպես այստեղից կարող ենք ավելացնել legacy swatch-երը, որը մեր հին Photoshop-ների տարբերակներում կա, որպեսզի նրանց օգտագործենք։
Եվ սա ընդհանուր պանելների լավացումն է Photoshop-ում։ Այժմ եկեք տեսնենք, թե ինչպես է այն աշխատում։ Դուք այստեղ տեսնում եք, որ մենք ունենք տեքստ եւ նրա ներքևում մենք ունենք ավելացրած էֆեկտներ։ Եթե մենք ունենք օրինակ գրադիենտներ եւ ցանկանում ենք այդ գրադիենտը ավելացնել տեքստի վրա, ապա մենք գրադիենտը, ինչպես pattern-ը, color-ը եւ այլ pattern-ները կարող ենք ուղակի վերցնել այս վահանակից եւ drop անենք, այսինքն գցենք այս տեքստի վրա։ Այդ ժամանակ մեր մոտ կստեղծվեն էֆեկտներ, քանի որ տեքստը այս գրադիենտները, որ ստեղծում է, նա ստեղծում է style-եր, եւ այդ style-երը կավելացվում են տեքստերին։ Ավելացնենք նաեւ, որ այժմ style-երն էլ ունեն այսպիսի կառուցված վահանակի, եւ այստեղից մենք, եթե օրինակ ցանկանանք, կարող ենք ցանկացած style նույնպես գցենք տեքստի վրա եւ այն, տեսնում եք, կավելանա էֆեկտներում։ Այս style-երը նաեւ կարելի է ավելացնել drop down անելով հենց layer-ը տեքստի վրա։ Դուք հիմա տեսնում եք, որ այն ավելացավ մեր layer-ին։ Եթե մենք սեղմենք alt-ը, նորից drag անենք այս layer-ի վրա, ապա նա կփոխարինի այդ եղած էֆեկտները։ Այժմ սեղմենք այս layer-ի վրա եւ եկեք այստեղից մաքրենք էֆեկտները։ Դրա համար մենք այստեղ պետք է ընտրենք clear layer style եւ մենք կմաքրենք եղած էֆեկտները։ Այժմ տեսնենք, թե օրինակ ինչպես է աշխատում այս pattern-ները, gradient-ները եւ style-երը մեր մնացած layer-ների հետ։ Եթե մենք ունենք shape, ապա մենք կարող ենք վերցնելով այս gradient-ը drop անենք մեր shape-ի վրա, եւ դուք տեսնում եք, որ այստեղ ոչ մի layer չի ավելանում։ Նույնը մենք նաեւ կարող ենք անել օրինակ pattern-ների հետ, եւ այս pattern-ը կհայտնվի մեր shape-ում։ Եթե մեր մոտ ընտրված է shape-ը, մենք կարող ենք սեղմել այս pattern-ների ցանկացածի վրա եւ փոխել, ինչպես նաեւ կարող ենք նույնը անենք gradient-ի հետ։ Այժմ եկեք բացենք մեր pattern-ները եւ այս pattern-ը տեղափոխենք մեր shape-ի վրա։ Դուք կտեսնեք, որ փոխվի մեր shape-ի pattern-ը։ Եթե մենք սեղմենք alt-ը եւ տեղափոխենք այս layer-ի վրա, ապա մեր մոտ վերևում կբացվի այս fill layer-ը։ Այսինքն alt-ով մենք ստեղծենք fill layer։ Անենք Ctrl+Z, գանք հետ։ Եթե մենք օգտագործում ենք gradient-ները եւ pattern-ները մեր background-ի վրա, ապա օրինակ ընտրելով background-ը, մենք կարող ենք ընտրել gradient-ը եւ այն տեղափոխենք մեր աշխատանքային միջավայրի canvas-ի վրա։ Դուք կտեսնեք, որ այժմ մեր background-ի վերևում կստեղծվի fill layer։ Եվ այստեղ, եթե մենք ընտրենք օրինակ վրձինը, mask-ը մաքրենք, ապա մենք հնարավորություն կունենանք ստեղծել mask եւ մաքրենք մեր gradient-ը։ Եթե մենք ուզում ենք փոխանք, մենք կարող ենք սա տեղափոխել gradient-ը մեր այս fill layer-ի վրա եւ այն կփոխվի։ Եթե մենք այն տեղափոխենք այս layer-ի վրա, ապա մեր մոտ կստեղծվի եւս մեկ fill layer։ Եթե մենք ունենք ընտրած մի քանի layer, ապա վերցնելով այս գույներից մեկը կամ gradient-ներից մեկը, որը մենք ուզում ենք օգտագործենք, եւ կլիկ անենք, ապա միանգամից կփոխվի այս երեք layer-երի գույները, gradient-ները կամ pattern-ները։ Սա հնարավորություն է տալիս այժմ Photoshop-ում հեշտությամբ օգտագործել pattern-ները եւ fill-երը համապատասխան ստեղծելով հետաքրքիր design, եւ այն բարձրացնում է մեր աշխատանքի էֆեկտիվությունը։ Ավելացնենք նաեւ, որ մենք կարող ենք աշխատել նաեւ նույն ձևի shape-երի հետ, եւ shape վահանակը նույնպիսի կառուցված կունի։ Եթե մենք օրինակ ընտրում ենք այս shape-ը եվ ընտրում ենք shape գործիքը, ապա նրան մենք կարող ենք տեղափոխել
լայերի վրա կամ անմիջապես կենվեսի վրա և աշխատենք շեյպի հետ։ Նա կարող ենք նրան ձևափոխել և դրանից հետո հաստատել։ Հաստատելուց հետո այս շեյպի վրա, ինչպես արդեն մենք ասացինք, կարող ենք կիրառել ցանկացած տիպի մեր օրինակ փաթրներից։ Սա հնարավորություն է տալիս ավելի արագ կիրառել Photoshop-ում գրադիենտները, փաթրները, շեյփերը և քալորները, ինչպես նաև սթայլերը։